Երկրում արտակարգ դրության հետ կապված կորոնավիրուսի տարածումը կանխելու նպատակով Գավառում շարունակվում են իրազեկման և կանխարգելման միջոցառումները։ Համայնքի ղեկավարի կարգադրությամբ մարտի 13-ին ձևավորվել է աշխատանքային մասնագիտական խումբ, որում ներգրավված են համայնքային ենթակա կազմակերպությունների, հանրակրթական դպրոցների, առողջապահական սննդի և սպասարկման ոլորտների ղեկավարներ, ավականու անդամներ, համայնքապետարանի աշխատակիցներ։ Մշակվել է գործողությունների պլան, ըստ որի իրականացվում են աշխատանքները։ Դրանց շրջանակներում տեղեկատվական թերթիկներ են բաժանվել համայնքում գործող տնտեսվարող սուբյեկտներին, համայնքային ենթակայության կազմակերպություններին և բնակիչներին։ Ախտահանվում են բազմաբնակարան շենքերի, բուժհաստատությունների, տնտեսվարող սուբյեկտների մուտքերը։ Աշխատանքային խմբի անդամների կողմից պարբերաբար շրջայցեր են կատարվում սննդի վաճառքի կետեր, առկա վիճակը ուսումնասիրելու և կանխարգելիչ միջոցառումների վերաբերյալ իրազեկելու նպատակով։ Արտակարգ իրավիճակի հետ կապված համայնքում տիրող իրավիճակը վերահսկելի է և համայնքը վերահսկվում է բոլոր ուղղություններով։ Կատարվում է ախտահանման աշխատանքներ համայնքում և վերահսկվում է բոլոր տնտեսվարող սուբյեկտներին։ Կոչ եմ անում համայնքի բոլոր բնակիչներին պահպանել անվտանգության բոլոր կանոնները և խուճապի չմատնել։ Կանխարգելիչ միջոցառումներ են իրականացվում նաև Գավառի համայնքապետարանում։ Բնակիչները համայնքապետարան մտնելիս հնարավորություն ունեն ախտահանելու ձեռքերը, իսկ նրանց սպասարկող աշխատակազմը համապատասխան պարագաներով կազմակերպում է իր գործունեությունը։ Միջհամայնքային և քաղաքային երթուղին սպասարկող կազմակերպության կողմից պարբերաբար ախտահանվում է հանրային տրանսպորտը։ Տեղեկացնենք նաև, որ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը կորոնավիրուսի համաճարակի տարածման հետ կապված հարցերում բնակչությանը հորդորում է պահպանել հանգստություն և հետևել պաշտոնական լրահոսին։ Ալվարդ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։